Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք Փանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի տնօրեն Նարեկ Մանուկյանին եւ նույն կենտրոնի որովայնային եւ էնդովիրաբուժության բաժանմունքի էնդոսկոպիստ Վլադիմիր Նահապետյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մեր բանախոսներն այսօր ներկայացնելու են ուռուցքաբանության ազգային կենտրոնի անվճար կոլոնոսկոպիայի ծրագրի արդյունքները, կամփոփենք արդյունքները եւ կանդրադառնանք նաեւ տարվա ընթացքում կատարված աշխատանքներին։ Խնդրեմ, պարոն Մանուկյան, ձեզնից սկսենք։ Նախ ծրագիրը երբ մեկնարկեց, երբ ավարտին հասցվեց, խնդրեմ հիշեցնեք եւ ինչով էր պայմանավորված հենց այս ուղղության ընտրությունը։ Ուրեմն 2021 թվականին ուռուցքաբանության ազգային կենտրոնը աննախադեպ ծրագիր իրականացրեց, հաշվի առնելով մեր սոցիալական պատասխանատվությունը, հունվարի 1-ից մինչև հունիսի 30-ը որոշում կայացվեց կատարվի անվճար կոլոնոսկոպիա 45 տարին լրացած յուրաքանչյուր մարդուն, ով բժիշկները ցույցում կդնեին կամ ինքը ցանկություններ կախված իր գենետիկայի կամ մնացած կյանքի հետ կապված ինչ-որ խնդիրների հետ կապված, եւ գրանցումը կատարվելու էր հունվարի 1-ից մինչև հունիսի 30-ը, բայց քանի որ մարդկանց քանակը շատ ավելի շատ էր, հունիսի 30-ին քիչ դադարեցվեց ծրագիրը, այլ ավարտին ասացինք այն բոլոր գրանցված մարդիկ, ովքեր կային մինչև նոյեմբերի վերջ, ավարտին ասացինք եւ մանրամասները, թե քանի հոգու հետազոտեցինք եւ ինչ արդյունքներ ստացանք, կներկայացնի մեր բժիշկը, բայց ինքը իր տեսակով աննախադեպ էր, թե Հայաստանի պատմության ընթացքում, որը նաեւ կբերի լուրջ ստատիստիկ տվյալների փոփոխության, նաև մեծ աջակցություն կլինի թե հիվաններին, պացիենտներին անց հայտնաբերելության, վաղ հայտնաբերելը բերում է նաև լուրջ արդյունքներ, նաև պետության տեսանկյունից շատ կարևոր էր, որ վաղ հայտնաբերելու դեպքում շատ ավելի քիչ գումարներ է ծախսում պետությունը այդ հիվանդին բուժելու համար, քան ավելի ուշ փուլերում, իսկ արդեն մանրամասը կներկայացնի մեր բժիշկը։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Ծրագրի ընթացքում հետազոտվել է 699 բուժառում, որոնցից 81-ի մոտ հայտնաբերվել է հաստաղ ու քաղցկեղ, 159-ի մոտ հայտնաբերվել է հաստաղ ու բարորակ գոյացություններ։ Մի մասի մոտ հենց կոլոնոսկոպիայի ընթացքում կատարվել է նմանատիպ գոյացությունների հեռացում։ Հաստաղ ու քաղցկեղները հայտնաբերման ժամանակ հայտնաբերվել է 4 պացիենտի մոտ հայտնաբերվել է վաղ քաղցկեղ, որը հնարավորություն է եղել էնդոսկոպիկ եղանակով հեռացնել քաղցկեղը, եւ այդ պացիենտները շրջանցել են մեծ վիրահատությունը հետագա քիմիոթերապիան։ Ներկայացնեմ մի քանի տվյալներ։ Հաստաղ քաղցկեղը ընդհանրապես ամբողջ աշխարհում տարածվածության քաղցկեղների մեջ 3-րդ տեղն է զբաղեցնում։ Ամեն տարի մոտավորապես հայտնաբերվում է նոր 1 միլիոն դեպք, որոնցից մահացությունը կազմում է 500,000-ը, գրեթե կեսը։ Քիչ ավելի շատ հանդիպում է տղամարդկանց մոտ։ 5-ամյա ապրելիությունը միջնում կազմում է 64%, վաղ հայտնաբերման դեպքում կազմում է 90%։ Եթե համեմատենք 2009 թվականից 2019 թվականի վիճակագրությունը, ապա կտեսնենք, որ հաստաղ ու քաղցկեղի աճ կա մոտ 150 նոր դեպք Հայաստանում։ 2019 համար 150 տարեկան դեպքով ավելանում է։ Այո։ Ոչ տարեկան, այլ 10 տարվա ընթացքում։ 10 տարվա ընթացքում, այո, 150 կասեք, կան ուսումնասիրություններ, թե պատճառը որն է հիվանդությունների ավելացման, թե հետազոտությունների որակն է ավելի բարելավել եւ ավելի երկչանկել։ Տվյալ դեպքում, եթե Հայաստանի ընդհանրապես ամբողջ աշխարհում քաղցկեղների քանակը շատանում է, առաջին հերթին կյանքի տևողության երկարացման հետ կապված, իսկ նաև որոշ դեպքերում նոր ախտորոշման մեթոդների հայտ գալու հետ կապված հաստատված տվյալներ չկան, թե ապրելակերպ ազդում է քանակի շատացման կապված, առաջնային դերը կատարում են ապրելության երկարումը եւ նոր ախտորոշման մեթոդների հայտ գալը։ Ամեն դեպքում ռիսկի ինչ-որ գործոններ կան։ Իհարկե կան, մեր բժիշկը կներկայացնի ռիսկի գործոնները։ Ռիսկի գործոններն են առաջ տեղը դա ժառանգականությունն է, ալկոհոլի օգտակար վնասակար սովորություններն են՝ ալկոհոլ, ծխել եւ կերակրացանկը։ Կերակրացանկը ինչ նկատի ունեք։ Այսինքն մարդու սնվելու
Դա առաջնային կարմիր մսի ցավճապաբաժնի մեծ քանակը սննդի մեջ տվյալներով բերում է ավելի շատ կոլորատալ քաղցկեղի առաջացման։ Ձեր նշած բուժառումները, որ եկել են եւ ընդգրկվել են հետազոտության մեջ, ավելի շատ կանայք են թե տղամարդիկ։ Ավելի շատ կանայք են եղել։ Իսկ կասեք, եղել են հիվանդներ, որ պարզապես հետազոտության համար են եկել առանց որևէ գանգատների եւ իրենց համար անակնկալ է եղել, որ հայտնաբերվել են։ Այո, դա ամեն ինչը գրանցել ենք, մոտ 70% բուժառումները չեն ունեցել ոչ մի գանգատ։ Քաղցկեղի հայտնաբերման ժամանակ էլ շատ հիվանդներ ընդհանրապես չեն ունեցել գանգատ եւ եկել են ուղղակի հետազոտման։ Եվ ձեր այս հետազոտության արդյունքները ինչի մասին են խոսում, որքանով է հավանական վաղ հայտնաբերման դեպքում, ինչպես դուք նշեցիք, քիմիոթերապիայի փուլը շրջանցել է կամ ավելի բարդ փուլերը շրջանցել։ Պիրատական փուլը շրջանցել։ Նախ սկրինինգի իմաստը դա է, որ ցանկացած հիվանդություն ախտորոշվի վաղ փուլում, ինչը բուժման ավելի մեծ հնարավորություն է տալիս։ Եվ ինչու ընտրեցինք հենց կոլոնոսկոպիան, որպես քաղցկեղի սկրինինգ ծրագիր, որտեղ հանդիսանում է ոսկե ստանդարտ, այսինքն զգայունությունը եւ սպეციფიկությունը քաղցկեղների հայտնաբերման դեպքում գրեթե մոտենում է 100%-ի։ Իսկ կասեք, սովորաբար, եթե հետազոտությունից դուրս ենք դիտարկում իրավիճակը, սովորաբար երբ ձեզ դիմում են արդեն ավելի բարդ փուլի է հասցեն հիվանդությունը։ Այո։ Երբեմն լինում է։ Նկատում եմ տենդենց ինչպիսին է։ Իհարկե վերջին ես պատասխանեմ այդ հարցին, վերջին տարիներին փոփոխություն կա ժողովրդի մեջ իրենց դիմելության եւ նախնական հետազոտությունների առանց գանգատներ ունենալու, բայց Հայաստանում մեծ մասը կազմում 3-րդ եւ 4-րդ փուլի ուրուսները, քանի որ մարդիկ խնդիրները արդեն ծանրացած վիճակում են դիմում բժշկի, բայց տենդենս կա դեպի դրական, այսինքն ավելի վաղ դիմելության եւ ավելի նախնական կանխավ հետազոտությունների։ Այդ ուղղությամբ Հայաստանում փոփոխություններ կան։ Պարոն Մանուկյան, այս ծրագրերը հենց ուղղված են նրան, որպեսզի հասարակության մեջ նաև այդ մշակույթը ձևավորվի, որպեսզի դիմեն հետազոտության եւ վաղ փուլում հայտնաբերվի հիվանդությունը։ Կասեք, ինչ այլ փոփոխություններ եք նախատեսում ձեր կենտրոնում, եթե հաշվի առնենք, որ այս ծրագիրը հաջողված է իր արդյունքներով։ Կոնկրետ կոլորեկտալ քաղաքի հետ կապված նախարարության կողմից կա ծրագիր, մեծ սկրինինգային ծրագիր սկսենք, որը սկրինինգի մեջ նաև մտնում է, ինքը այս ավելի շատ կարելի ասել ծրագիր, որ սկրինինգի մեջ մտնում է նաև եւս մեկ հետազոտություն, կղանքի մեջ այլան հետքեր եւ այնուհետեւ նման հետազոտություն, բայց նախաձեռնախրեսուն նախաձեռնում է կոլորեկտալ քաղցկեղի մեծ սկրինինգային ծրագրի սկիզբը, իսկ այս նախաձեռնվել էր մեր կենտրոնի կողմից։ Հիմա սկրինինգային եւս մի ծրագիր մեր կենտրոնի եւ նախարարության հետ միասին տեղի ունենում, դա կրծքագեղձի սկրինինգն է, որը պիլոտային 3 մարզում է տեղի ունենում։ Հիմա շարժական մամոգրաֆիկ համակարգ է գնվել եւ տրվել մեր կենտրոնին, կենտրոնը իրականացնում է, սպայն գտնվում է Լոռու մարզի Ստեփանավան քաղաքում, այնտեղ էլ ագին մեծ արդյունքներ կան, մոտ 6000 կին արդեն հետազոտվել է, ծրագիրը սկսվել է այս տարվա սկզբին, դա արգանդի վզիկի հետ կապված պապ տեստի սկրինինգային ծրագիրը արդեն մի քանի տարի է տեղի ունենում առաջնային օղակում, այսինքն ոսկե ստանդարտ 3 սկրինինգները կարելի ասել Հայաստանում 2-ը տեղի են ունենում, 3-րդն էլ որոշ չափով մենք արեցինք ու շարունակական նախարարության կողմից կնախաձեռնվի կարվի։ Պարոն Մանուկյան, թե կարելի է կնշեք տարվա ընթացքում նախ տարին ինչպիսին է ձեր կենտրոնի համար, որքանով է դիմելությունն ավելացել եւ ձեզ ինչով է դա պայմանավորված։ Մի քիչ բժշկական կենտրոնների համար տարին ինչպիսին է, այսինքն եթե ֆինանսական հոսքերի առումով շատանալը մի քիչ էթիկայի տեսանկյունից այդքան չի կարելի ասել լավ է, բայց մեր կենտրոնում դիմելությունը շատ է շատացել, կախված մի որոշակի բարեփոխումների եւ նոր արարությունների։ Կենտրոնում վերջի 2 տարում տեղի ունեցել մոտ 10000 քառակուսից ավել տարածքի ամբողջությամբ կապիտալ վերանորոգում, կենցաղային պայմանները հասցվել են լավագույն բուժկենտրոններին
հարիրք է վիճակի, ձերքը բերվել մոտ 80-ից ավել բուժ սարքավորումներ, որոնցից 20-ից ավել է աշխարհի մակարդակով լավագույններից են, ներդրվել է նոր բազմաթիվ նոր ծառայություններ, որը ժամանակին չի արվում, երիտասարդ նոր բժիշներ են ներառվել պրոցեսի մեջ և վերջերս մոտ 10-15 օր առաջ Ֆրանսիայի Գուստավ Ռուսի կենտրոնի հետ տեղի ունեցավ մի ուշագրի ստորագրում, որի արդյունքում մեր կենտրոնի բժիշները անվճար մյուս տարվա ընթացքում կվերապատրաստվեն նման լավագույն եվրոպական կենտրոնում, այսինքն կենցաղային պայմաններ, բուժ սարքավորումներ և մասնագետների նոր մասնագետների ընդգրկում և նոր մասնագիտության լավացում, այսինքն որակավորման որակի բարելավում։ Այդ ամեն ինչը բերել է նման դիմելությունը մեծ քանակով համերակրկնակի չափով ավելացել է։ Իսկ դիմելության ավելացման զուգահեռ մասնագետների թիվն ավելացնելու կարիք ունեք։ Ըստ կարիքների կարիքները գնահատվում է և ժամանակ առ ժամանակ, իհարկե, այս պահին էլ արդեն ահագին մասնագետներ, նոր մասնագետներ, երիտասարդ, ավելի նոր մեթոդներին տիրապետող մեր բուժկենտրոնում աշխատում են։ Իսկ թվային տվյալներով կասեք, օրինակ, մի քանի տարի առաջ տարեկան քանի դիմելություններ լինում, հիմա քանի՞ս։ Մոտ 16-17 թիվը համատաբած 21 թվի հետ, մոտ 5000-ի մոտ պացիենտների տարեկան կտրվածքով մենք ամփոփիչ ժողով կանցկացնենք այս տարի, բայց նախնական ես նայել եմ, մոտ 5000 հոգի պացիենտների 5000 ավելացել է դիմելությունը։ Իսկ այդ դիմելությունը բացի այն, որ ձեր կենտրոնում պայմանների բարելավման բեկ պայմանավորում ընդհանուր քաղցկեղի հիվանդությունների ավելացման միտում տեսնում եք։ Ասում եմ, ամբողջ աշխարհում առաջին տեղ գրավում է քաղցկեղային հիվանդությունները շատանում են մարդկանց ապրելության, այսինքն մարդ եթե երկար է ապրում, հավանականությունը քաղցկեղ հիվանդանալու ավելի շատ է, իսկ աշխարհում կյանքի տևողությունը մարդկանց միանշանակ աճում է։ Ինչին տևողությունը։ Եթե խնդիրները առանձնացնենք, խնդրեմ հարցին նայեք բուժառուի տեսանկյունից, հա, ինչ առաջնահերթություններ կան, որոնք պետք է դիտարկեք հաջորդ տարվա հաջորդ անելիքների շրջանակում։ Առաջնահերթին առաջնահերթությունները, խնդիրները բազմաթիվ են, տենց կենտրոն չկա, տենց համակարգ չկա, որտեղ խնդիրներ չլինեն, խնդիրները բացահայտում ենք եւ ադեկվատ որոշումներ կայացնելու լուծում ենք տալիս այդ ամեն ինչին։ Առաջնահերթին շարունակելու ենք նոր սարքավորումների ձեռքբերումը, նոր մասնագետների, այն բուժական մեթոդները, որը եթե կա, որ Հայաստանում չի իրականացում, ներդնելու ենք Հայաստանում եւ մեր կենտրոնում։ Մոտավորապես մյուս տարի նախատեսում ենք մեր կենտրոնում Հայաստանում առաջ անգամ ներորովայնային քիմիոթերապիա անցկացնել, որը Հայաստանում չի իրականացում, եթե ամեն ինչ նորմալ ընթանա հունվար փետրվարի ամսին կսկսվի, որ այդ դեպքում արդիկ ստիպված են լինում Հայաստանից դուրս գնալ, լինելու է մեր կենտրոնում, այսինքն ցանկացած աշխարհի մենք զարգացումները դիտարկելով ինչ նոր մեթոդ կա, որը մեր մոտ չի արվում, բերում ենք, ներդրում ենք, ու կարելի ասել, որ շատ քիչ բաներ կա, որ դուրս է կատարվում, մեր մոտ չի կատարվում։ Իսկ տեղամիջոցների ձեռքբերման տեսանկյունից անելիքներ կան, որտեղ շատ դեպքերում հիվանդների վրա մնում է թափ։ Հետևյալնա, քանի որ Հայաստանի Հանրապետությունում չհարյուրակ ռուսների դեպքում վիրատությունը ամբողջությամբ անվճար է, ճառագայթային բուժումը մեր կենտրոնում անվճար է, ինչի՞ եմ շեշտում մեր կենտրոնում, որտեվ կա նաև այլ կենտրոն, որտեղ այնտեղ համավճարի սկզբունքը ինչքան գիտեմ գործում, մեր կենտրոնում ճառագայթային անվճար, իսկ քիմիոթերապիան գտնվում է համավճարի սկզբունքով, այսինքն բուն ծառայությունը անվճար է, բայց դեղորայքը տրամադրվում է համավճարով, շատ որոշակի չափը պետությունն է տրամադրում գումարի չափով, իսկ մնացածը մնում է, որ հիվանդը բուժ որ ինքը գնի, իսկ բոլորս գիտենք, որ քիմիոթերապևտիկ դեղերը շատ թանկ են ու տեխնոլոգիաների նոր դեղերի հայտ գալու հետ մեկտեղ նոր դեղեր շատ ավելի թանկ դեղեր են հայտվում եւ այդ ամեն ինչը այդ ծախսը իրականում պետությունը չի կարող ծախսել, դրա համար այդքանով ինքը, բայց կա ամընթացս պետության ֆինանսավորման ավելացման հետ կապված նաև սկսում են կամաց-կամաց տարբեր նոր դեղորայքներ պետության կողմից տրամադրվել է, դրանցից մի շատ կարևոր ծրագիրը արդեն 2 տարի է իրականացվում, կրծքագծի քաղաքացի հերդրական դեպքերում հերցեպսին դեղամիջոցը տրամադրվում է ամբողջությամբ անվճար, եթե 4 ստադիա չի, ոչ մետաստատիկ ուռուսների դեպքում ինքը ամբողջությամբ անվճար է, որը շատ մեծ թանկ բուժական մեթոդ է, այդ ամեն ինչը պետությունը նախարարության միջամտությամբ կազմակերպել է, մոտավորապես 1 պացիենտի հաշվով 6 միլիոնի չափ գումար էր նստում տարեկան, հիմա այդ ամենը պետությունը անվճար է դրամադրում, այսինքն այնպես չի, որ քայլեր չի արվում ու բազմաթիվ աշխարհում երկրներ կան, որ նման ծրագրեր գոյություն չունեն։ Իսկ այն, որ ոչ միայն դեղերը ստիպված են հիվանդը ինքը ձեռքբերել, այլև այդ դեղերը չկան Հայաստանում, ստիպված են դրսից բերել, գոնե այդ առումով աջակցություն կա։ Իհարկե,
օրենքի մեջ փոփոխություն է մցվել, որ ուրսկաբանության ազգային կենտրոնը եւ նաեւ Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնը չգրանցված դեղ է, Հայաստանում չգրանցված դեղեր կարող է գնել եւ տրամադրել, որը մեծ փոփոխություն առաջացրեց, առաջ շատ դեղոր եկար, որ ինքը գրանցված չէր Հայաստանում, Եվրոպայում կամ Ռուսաստանի Դաշնությում գրանցված էր եւ դրա պատճառով խոչընդոտել չեն կարող, բայց այդ օրենքի փոփոխությունը հետ կապված սկսեցինք այդ դեղորայքը տրամադրել, այսինքն խնդիրներ հայտնաբերել դեպքում լուծվում է, իսկ այդ դեղերի ներմուծումը բան մի քիչ արդեն մասնավոր ոլորտ է բիզնես իր կանոններով։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Իսկ մահճակալային հզորության մասին ինչ կասեք, ընդհատկում ընդլայնելու միտում կա ձեզ մոտ։ Այս պայմանությամբ մենք ունենք 480-ը, մեր մահճակալային ֆոնդը 480-ը։ Եվ կարիքների դեպքում կընդլայնենք, բայց այս պայմանությամբ կարիքները բավարարում են։ Եվ եթե կարելի է նաև հոգեբանի ծառայությունից խոսեք, ինչ անելիքներ կան այս ուղությամբ, մանավանդ որ ձեր կենտրոնը հատկապես դրա կարիքը շատ է։ Պայլացի մեծ ծառայություն է հիմնվում մեր կենտրոնում, այսինքն կա փոքր բաժանում պայլացի, բայց ոչ լավ պայմաններում, ուղղակի այն մերժելու փոխարեն մարդիկ, որ որոշակի պայմաններ լինի, մարդկանց կարողանանք ընդունել, առաջ այդ ամենը չի արվել, պայլացի հիվանդներ մեր մոտ չեն բուժվել, բայց մեծ պայլացի մեծ ծառայություն է հիմնվում, իր կենցաղային նոր մասնաշենք է կառուցվում միջազգային ստանդարտներին համահունչ, մոտ 30 մահճակալային ֆոնդով, ուսումնական կենտրոնով, ցավի կառավարման կենտրոնով, այդ ամենը այդ նոր ծառայության մեջ լինելու է, որը նախատեսում ենք մյուս տարվա մինչև կեսերը դրա բացումը կատարենք, այնտեղ լինելու է մեծ հոգեբանական ծառայություն, կազմված մոտ 4 հոգեբաններից իրենց ղեկավարով, որոնք անմիջական նեղ մասնագիտական օգնություն ցույց կտան այն հիվանդներին, ով դրա կարիք ունի։ Շնորհակալ եմ շատ, ուրիշ ավելացնելու բան ունեք։ Մենք ենք շնորհակալ։ Ինչ կհորդորեք քաղաքացիներին, նրանք ովքեր խուսափում են հետազոտություններից։ Անպայման իրենց առողջությանը հետևեն, որովհետև ցանկացած դեպքում այդ հայտնի խոսքը, որ շատ ավելի հեշտ է առողջությունը պահպանել, քան արդեն հիվանդ մարդուն բուժելը, թե պացիենտի հարմարավետության, թե ֆինանսական բոլոր առումներով, այնպես որ իրականում ասում ուղղությունը Հայաստանում գնում է նրան, որ սկսել են ավելի շատ իրենց առողջությանը հետևել, ավելի շատ կանխարգելիչ միջոցառումներ դիմել, բայց ինքը դեռ աշխարհի մասշտաբով շատ քիչ է եւ պետք է պարտադիր յուրաքանչյուր մարդ բժշկի ցուցումով ինչ-որ տարիքի ձեռնով ժամանակ առ ժամանակ պարտադիր գնաստուգումների եւ վաղ հայտնաբերվի, ու ոչ միայն հասկացանք, այլ նոր հիվանդություն վաղ հայտնաբերելու դեպքում շատ ավելի լավ արդյունքներ ենք ստանում։ Շնորհակալ եմ, դուք ավելացնել բանը։ Շնորհակալ։ Շնորհակալություն, ավարտենք։